Եկեք բազմապատկենք 4-ը և 201-ը։ Գրենք սյունակով, լուծենք սյունակով, նախ գրում ենք 201-ը և եկեք արդեն ամեն կարգը իր գույնով գրենք։ 201, բազմապատկենք 4-ով և 4-ը գրում ենք 1-ի տակ, քանի որ այն մի անիշ թիվ է և ունի միայն միավորների կարգ։ Մենք սա բազմապատկում ենք ճիշտ նույն ձևով, ինչպես բազմապատկում ենք երկնիշ և միանիշ թվերը։ Սկսում ենք միավորների կարգից, 4 անգամ 1, հավասարը 4-ի, գրում ենք միավորների կարգում։ Հաջորդը 4 անգամ 0, հավասարը 0-ի, սա էլ գրում ենք տասնյակների կարգում։ Եվ 4 անգամ 2, 4 անգամ 2, հավասարը 8-ի, հարյուրյակների կարգում ունենք 8, ստացվեց 804։ Տեսեք, երբ 4-ը բազմապատկում ենք 1-ով, մենք իրականում 4 միավորը բազմապատկում ենք 1 միավորով և ստացանք 4 միավոր։ Երբ 4-ը բազմապատկում ենք 0-ով, 4 միավորը բազմապատկում ենք 0 տասնյակով և մենք ստացանք 0 տասնյակ։ Երբ 4-ը բազմապատկում ենք 2-ով, մենք իրականում 4 միավորը բազմապատկում ենք 2 հարյուրյակով, այսինքն 200-ով, և ստացանք 8 հարյուրյակ, այսինքն 8 հարյուրյակ, 0 տասնյակ և 4 միավոր, 804.